Հոմերտեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի սիրելի աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ու կրկին տարբեր տեղերից փարախաբերե իր անարատ ջրով մեր ծարաված հոգին հագեցնելու, իր անարատ խոսքով մեր սոված հոգևոր մարդը կերակրելու, ամեն, որ այս մանանան անարատ պիտի լինի և անարատ մատուցանվի, ոչ խոսքին հակառակ, ինչ մեկնություն կա, եթե գրքի մի խոսքին հակառակը մատուցանվում, այդ մեկնությունը շնչավորա, երկրավորա դիվային հաստ Հակոբոս 3-րդ գրքը, բացեք ընթերցեք, աստվածանից եկած մեկնությունը նախ սուրբ է ու սուրբ գրային, սուրբ խոսքերին համամիտ, սուրբ խոսքերին ներդաշնակ, ոչ թե հակառակ, ամեն, Տերը փառավորվի. Այսօրվա մեր սերտողությունն է երկրորդ օրինացից 14-րդ գլխից սկսած. Կրապաշտական կերպով սուկ ընելը արգելվում է, մաքուր և անմաքուր անասունները 10-անոր տալը։ Ուրեմն կրապաշտական կերպով սուկ անելը որ մեկն է, ստեղ գրված է, դուք ձեր Եհովա Աստծոյ որդիքն եք, մեռելի համար ձեր մարմնի վրա վետեր, նագոլկեք, կտկտած բաներ, չշինեք, ասենք երը մոհացերը հոր նկարը դաջի, կամ Քրիստոսի սիրուց Քրիստոսի նկարը, դերասանի նկարը դաջի, ամեն, սրանք դիվային են բոլորը։ Ուրեմն դուք ձեր Եհովա Աստծոյ որդիքն եք, մեռելի համար ձեր մարմնի վրա վետեր չշինեք, և ձեր աչքերի մեջտեղի մազերը չքանդեք։ Այս աչքերի մեջտեղի մազերի քանդելը շատերը շատ սխալ են հասկանում և սխալ մեկնաբանում։ Ուրեմն աչքերիդ կախված մազեր թարթիշներն են և հունքերը, ուրիշ բան չկա, ամեն։ Ուրեմն դրա հետ կախված Աստված քեզի ոնց արարելա, պետք է թողես բնական, ամեն։ Շատերը թարթիշները պոկում կամ երկարացնում են, կամ շատերը հունքերը հանում են, դաջվածք են անում, այս տատուներն էր, որ հիմա աշխար եկավ, նոր հասկացա ինչ էր ասում Մովսեսի միջի հոգին, երբ մտածում է լավ թարթիշների կամ հունքերի հետ կախված ի՞նչ կապ ունի տատո նագոլկա անել, ասենք միթե պետի դնեն հունքերի վերևը նագոլկա անեն, դա արիտ ես, որ հունքերը կպոկեն նագոլկից հունքեր դաջվածքով հունք կծեցեն, ամեն։ Հիմա տեսակ էսի հենց խոսվում է հունքերի մասին և թարթիշների աչքի մոտերքում, աչքի մոտ եղած բոլոր մազերը, ինչը որ բնականից կա ծնված օրվանից, որ մորդ որովայնից ծնվում ես, դա քո վրա ելնում է, իրականից չափաստ դառնալով արդեն աճում է այդ մազը, հունքերը և թարթիշները, պտի մնա բնական, ոչ ավելացնեք, ոչ պակասացնեք, ամեն։ Մեկ էլ մազերը պիտի չկտրեք և պապուկայի գույներ չտաք, սպիտակը մնա սպիտակ, սևը մնա սև, եթե Աստված սևացրերա, դու մի սպիտակացրի, սպիտակացրերա, դու մի սևացրա, ամեն, մեկը այդ գույները կթափեն, մենակ քեզ կմնա թույնը վել, ամեն, որ մազարմատի միջոցով թույն ընդունի ուղեղդ և քաղցկեղ ու տարբեր տեսակի հիվանդություններ ունենաս, պարզա։ Հիմա դա էր, ուրեմն սա հիմքն է, ստե շատերն ասում են գրված է մեռելի համար, իսկ որտեղ գրած, որ պաշտամունքի համար հունքերը թրաշի, տատո արա գնա պաշտամունքի, կամ հարստիքի համար հունքերը հանի, տատո արա գնա, եթե մեռելի համար գրված է, հրյան մենակ մեռելի համար հնարավոր է այդպիսի սխալ քայլ անել, ամեն, սքի մեջ ընկնելով, փիդելով իրեն, բայց եթե մեռելի համար գրված է չանելը, հաստատ ուրախության համար էլ պիտի չանես, պարզ է։ Եվ այս մի համարին նաև զուգահեռ գնում է մեր նոր կտակարանի համարները, որ մի սիրեք աշխարհը և ինչ էր, որ աշխարհի մարդիկ անում ու սիրում են, ով որ աշխարհը կսիրե, անոր մեջ որ սիրո հոգին չկա, որտև դա մարմնի ցանկություն է, աչքի տեսած ցանկություն է և անբարդ տավանություն է, աչքը Աստվածաշնչում չի կարդացել, չէ՞ որ հունքերը տանի, բա որտեղ է տեսել աշխարհ, ուրեմն այս շնացող աշխարհը տեսար, ցանկացար և դարար շնացող, ամեն, ուրեմն սուրբ գրքում գրված չէ Սառան ունքերը հանում էր, Մարիամը ունքերը փիդում էր, ամեն, բա որտեղից ես տեսել, աշխարից, աշխարն ան է, որտեղից տեսանք ունքեր հանել տատոն, Եվրոպա, Ամերիկա, ամեն, արեցին Հայաստանը սովորավ, ուրեմն աշխարից է ամբարտավան դևից, ամեն, և դա կոչվում է շնություն, դավաճանություն քո երկնային Աստծուն ու Փեսային, պարզա։ Սա հաստատում է նոր կտակարանի շատ համարներ, շնացողներ, չգիտեք, որ աշխարհը սիրել է հորդեմ թշնամությունը, ի՞նչ է աշխարհը սիրել, աշխարհի նման անել, աշխարհի նման ակնվել, աշխարհի նման ուտել, մտածել ու գործել, դե քննի, Սմիթը կսե, Օսվալդ Սմիթը, շնացող բառը քո հետ կապ ունի թե չունի,
մի բանով նման ես աշխարհին, իականին ինչի որ գրված է թե չէ, այն բանը որ անում ես, որ Հիսուսը չի օրե, դու շնացող ես, ամեն, վերջ, այն բաները քույրեր, որ դու ակնում ես, Հիսուսի քույրերը չեն ակե, Հիսուսի ժամանակվա սուրբերն ու սրբուհիները, վերջ, դու շնացող ես, քննեք, բարին ամուր բռնեք, Հիսուսի օրենքը եւ Հիսուսի ակուկապը, Հիսուսի սուրբերի ու սրբուհիների ակուկապը բոլոր դարերում մնացել է անփոփոխ։ Հե վաղ աշխարհը պետք է տկլոր մանգա, դուք չե՞լ եք մանգալու, մոդայա։ Այնիշն ամոթ է մոդայա դառնալու, ամեն ասելի են Ադամ Եվայի շրջանն է, արդեն է սկսվել է, դու էլ պետք է տենց ամես։ Գնում են պլյաժի շկոչկա բացում ցույց տալով մոն են գալիս, ողբամ ձեր վրա, էտի դու հոգևոր երկնային մարդ ես, փախի այդ Սոդոմից, ամեն։ Աբրահամն ու Ղովտը, որ մտան Սոդոմ, նույն արեցին, ես ասում եմ, դե պլյաժա, ինչ ուզեն կանենք ստե, բա ուր ա քո հավատքը, բա ուր ա քո աշխարհից տարբերվելը, բա ուր ա այդպիսի պիղծ վայրերից գարշել ու փախնել, ամեն։ Սթափվեք, ինչը սիրում եք, ուր գնում եք, նրանց հետ էլ կմնաք, ամեն։ Եթե դու չսիրես, չես հետաք պարկի պլյաշ, ուրիշի կնոջ նայի զմայլվի, ամեն, ուրիշի տղամարդն էլ քո կնոջը, նայի զմայլվի, դե պլյաժա, կարելի ամեն ինչ, իսկ ուրիշ պլյաժներում էլ վաբշե ուրիշ բան են անում, էդ էլ ա կարելի, դե գնացեք արեք ձեր համար, ուրեմն փախեք այդ Սոդոմից, ես մեկ անգամ եմ հայտնվել այդ վայրում, փախեր եմ, իրոք ասել եմ վերջ, էսի կլինի առաջինը և վերջինը։ Մկրտությունը անելու ժամանակ, որ գնում էինք, անգամ մեր քուրերը փակ շորերով մկրտվում էին, հետո օտար մարդիկ կային, տենում էին, մենք որոշեցինք փակ տարածքում մկրտություն անել, ընտանյական տեղ, ամեն, որպիսի սատանան չկարա ասի տես ես բանով քո գառները նմանեն իմ հրեշավոր մարդկանց, ամեն։ Հասկացաք, էսի շատ խորն է, ու ով ուզում է իրա ուզած ձևի է մեկնում, սա վերաբերվում թարթիշներին և ունքերին, աչքերի մոտերքում եղած մազերին, բնական մազերին, որ Աստված դրել է, ամեն։ Ուրեմն դուք ձեր Եհովա Աստծոյի որդիքն եք, սա վերաբերվում է ամ եղբայրներին, ամ քույրերին, այսօր եղբայրներն էլ են մազերը ներկում, ունքերը հանում, գծագրում, կապ չունի դրա համար, ըստ սերը շեշտած չի, դուք ձեր Եհովա Աստծոյի որդիքն եք, մեռելի համար ձեր մարմնի վրա վետեր չշինեք, և ձեր աչքերի մեջտեղի մազերը չքանդեք, որովհետև դուք քո Եհովա Աստծոյ համար սուրբ ժողովուրդ ես, և ուրեմն սուրբը չի կարա ձևափոխի ասո դրած մազերը, ամեն։ Եվ Եհովան քեզ ընտրեց երկրի վրա եղած բոլոր ժողովուրդների միջիցը, որ իր համար սեփական ժողովուրդ լինես, ոչ մի պիղծ բան չուտես, ամեն, համ չանես, համ էլ ոչ մի պիղծ բան չուտես, սրանք են ձեր ուտելու անասունները, ուրեմն ուշադիր եղեք, բարի անասունները, որոնք բարի էին և որոճացող էին, մեծամասամբ, դա համարվում է մաքուր, իսկ այն անասունները, որոնք անճոռնի էին, պիղծ ու չար, թե թրջուն կլնի, թե գազան, Աստված դրանց անմաքուր է համարում, այս բարի անասուններն ու անմաքուր չար անասունների խորուրդը պիղծ դևերի և բարի ռեշտակների խորուրդն է, ամեն։ Նույնը հեթանոսների և հրյաների խորուրդն իշտ էր, բարի աստվածապաշտ մարդկանց և չար սատանայի զավակների, ամեն։ Դրա համար հին ուխտում հրաման կար, որը սպանեն թշնամուն, բայց նոր ուխտում այդպիսի բան չկա, ամեն, արդեն նոր ուխտում խորուրդները լրիվ բաց է, հասկանում եք, նույնը մեռելի կպնելը, սատկած անասունի կպնելը, այդ սատկած անասունի մեջ մտնում էր նեխման դևը և դու նրան կպնում էիր, դիվահարվում էիր, ամեն, դևերի գործին հաղորդ էիր դառնում, այս անմաքուր կենդանիների, աչար կենդանիների, անմաքուր մարդկաս միջոցով նա մեզի բացատրում է, որ մենք իրավունք չունենք կպնել կամ հաղորդ լինել դիվային յուրաքանչյուր գործի, ամեն, այս էր խորհուրդը, ուրիշ խորհուրդ չկա ստե, թե չէ նույն կենդանիները ստեղծել է Աստված, Պետրոսի տեսելքում էլ ասում է Պետրոս, ինչը ստեղծել եմ, ես սրբել եմ, դու պիղծ չհամարես, ամեն, խորուրդ կար բացատրելու չարի և բարու գործը, ամեն, բարի ռեշտակների և չար ռեշտակների գործը, պարզա, սրանք են ձեր ուտել, կամ անմաքուր կնոջ, նստաստեղը չնստես,
Անմա քուր տղամարդի նստած նույն բանն է, որից որ մեղքա ծորում, նրա կողքը չնստես, նրա գործին աղոր չլնես, ապա զանոնք հանդիման ես, հասկացաք ես խորհուրդները։ Սրանք խորհուրդ են, կարա հակառակվեք, բայց չեք կարա սրան նման ճիշտ խորհուրդ մեզի բացատրի, ամեն։ Սա Տերն է փոխանցել անարժանիս, ես էլ փոխանցում եմ ձեզ, անմաքուր կենդանիները, անմաքուր կիները, տղամարդիկ, անմաքուր ազգերը, խորհուրդ են անմաքուր դևերի և նրանց ղեկավար թագավորն էլ անմաքուր սատանայի, ամեն։ Դրա համար դատավորած գրքում սաղտեղ էլ գրված է, որ բռնեք սատ կցրեք, կցեք դրանց գուբը թագավորներին, խորհուրդն էր, որ սպանի Տերը կապի ու կցի գուբը, հետո էլ կրակի լիճը, հասկացա։ Սրանք են ձեր ուտելու անասունները, արչարը, ոչխարը և այծը։ Տեսեք, արչարը բարիա, չէ, խելոք, ոչխարը, էծը, այծը։ Եղջերուն, այծյամը, վիթը, խարբուզը, այծ քաղը, սրանցի շատերը չգիտենք ինչ են, բայց հաստատ համոզված են, որ բարի կենդանիներ են։ Համ օիրը և աննալութը։ Եվ անասուններից ամեն կճղակավորը, այսինքն կճղակը երկու ճեղքվածը և որոճացող անասունը ուտեք, համ կճղակը պիտի ճեղքված լինի, համ որոճացող, այս որոճալու խորհուրդ էլ բացատրեմ ձեզի։ Ուրեմն որոճաղը անասունները նման են հավատացյալներին, ինչ բանով, որ նրանք ամեն մի բառը ասելուց հետո մտածում են կամ մտածում են նոր են ասում, կամ խոսքը խոսեցին նորից հետ են բերում, մարսում են, ճիշտ խոսեցին թե չէ, ամեն, էսի նորեկի վիճակը, բայց հոգևորը մտածում է, կոպիտ ասած այդ խոսքը միատ առնում է, մատ որոճում է, մտածում է նոր կուլա տալից արտահայտում է, ամեն, սա է խորհուրդը, բարի կենդանիները, որոնք որոճացող էին, դրանք մաքուր էր համարում, խորհուրդը հիշեք, կարաք հակառակվեք, բայց ես խորհուրդն եմ բացատրում, ինչը Տերը բացել է։ Եվ անասուններից ամեն կճղակավոր, այսինքն կճղակը երկուսի ճեղքվածը և որոճացող անասունը ուտեք, բայց որոճացողներից տեսեք չար ու փնթի կենդանիներ են, որոնք պտի չուտենք դրան, բայց որոճացողներից կամ կճղակը ճեղքված եղողներից սրանք չուտեք։ Ուխտը, ինչ անճոռնի կենդանի է, չէ՞, ուխտը, նապաստակը և ճագարը, սրանք էլ փնթի են, խոզի պես կեղտոտում են, նստում են իրաց կեղտի մեջ, ամեն։ Ուրեմն ուխտը անճոռնի կենդանի, նապաստակը և ճագարը, որովհետև նրանք թեև թեպետ և որոճում են, բայց նրանց կճղակը ճեղքված չէ, նրանք ձեզ համար անմաքուր լինեն։ Եվ խոզը, անճոռնի, փնթի և սալապոտ, տեսեք, սալով պատված, բայց հոգևոր մարդ իր սալերը ողջակ է սկանի, ամեն, քչակերությամբ, տանջելով, խաչակրությամբ, դրա համար անպայման մսից պետք է զատվեր սալերը ու ողջակ է լիներ, դրա համար այն հոգևոր եղբայրը, որ խաչի ճանապարհ քայլում, վառում է այդ կրակի բոցերի մեջ, նրա սալերը մսից անջատվում են, ողջակեզ են լինում, ամեն, քշակերության, տառապանքի, թուկումուրի, անարգանքի գերեզմանոցը մտնելով, պարզ է, և դա էր, որ ասում էր, սալը, ճարպը, ասունն է, դա չուտեք, և հիմա էլ պետք է չուտեն, բայց այսօր են ծովիվներ կամ գարան տմակն են, ինձ են խոժորում, վախենում ես դրա այդ ածուտես, աղը կկցի վրեն ու կսեղմի, բայց օրենքում գրված էր արյուն ու ճարպ, չուտեք, օրենքը բարի էր, սուրբ էր, կատարյալ էր, ամեն։ Ուրեմն, և խոզը, որ թեև կճղակը ճեղքված է, բայց չէ որոճում, համել փնթի է, համել սալապատ, տեսեք, սրանք պիղս դևերի խորհուրդն ունեն, նա ձեզ համար անմաքուր լինի, նրանց մսից չուտեք և նրանց դիակներին չդիպչեք, ջրերում բոլոր եղածներից սրանց ուտեք, ամեն թև և թեպ ունեցողը ուտեք, բայց ամեն թև և թեպ չունեցողը չուտեք, սա ձեզ համար անմաքուր լինի, տեսեք կետերը, դելֆինները, վերջը, բայց ձկները ունեն թև և թեպ, ամեն։
On eli dran ken metere lri bu on çornineri çekete o sen ki tıfa nasıl tu kama on çornineri çunen tez bana tep çıkarınır. Cişte tevunen bas tep çunen iş kan etak kira ne kara garva. Uyren ki iz zegnere maner zegnere nunen. Amen. Amen makur tırçun utek. Եվ ձեր չուտելու թրջունները սրանք են։ Հիմա որ ասենք իշխանի վրեն թեփ չկա, տկար խշմտանքով չգնաք այդ ձուկը ասեք, վայ որ ուտում ենք մեղ կա։ Պետրոսի տեսիլքի մեջ ասում է ամեն բան մաքուր է, այս խորուրդն եմ ասում հասկացեք։ Սաղից էլ կարակ ուտեք, ամեն, որտեվ տիրոջ խոսքով մաքրվում է։ Այն կերակուրը, որ պետությունը ընդունում է որպես բարի կերակուր, ասենք Չինաստանում կորտ են ուտում։ Եկեք, վերանից մտած չի պղծում մարդուն, ժողովուրդ։ Բերանի ձելածը կպղծե, հասկացեք, սա խորուրդն է հել է, հին ուխտում գրվել է մեզի խորուրդով դևերի, պիրծ դևերից, պիրծ անասուններից, մեռած մարդուց հեռու փախրենք, ասենք կպա մեռելին ինչ արնում, կերավ ընձի, ոչ, նեխման դևը մեջ տա արդեն ես դիվային գործին հաղորդ են դառնում, սա էր խորուրդը, ամեն։ Ջերերում բոլոր եղածներից սրանք ուտեք, ամեն թև ու թեփ ունեցող ուտեք, բայց ամեն թև ու թեփ չունեցող չուտեք, նա ձեզ համար անմաքուր լինի։ Ամեն մաքուր թրջունը ուտեք, հիմա նորից թրջուններն էլ նայեք, աղավնին տատրակը բարի խեղճ թրջուններ են, չէ, բայց արծիվը, անգղը, չար, հրեշավոր, կարող է դուք հակառակեք, բայց որ լավ քննեք, ոգին ձեզի կբացի, թե ինչ է խորհրդանշում։ Ամեն մաքուր թրջուն ուտեք, եւ ձեր չուտելու թրջունները սրանք են, արծիվը, դե թող սեր աղավնին, հրեշա, չէ, արծիվը, հրեշավոր կենթանի, արծիվը եւ պասկուճը եւ գետարծիվը եւ անգը եւ ցինը եւ ուրը իր տեսակի պես եւ ամեն ագրավը իր տեսակի պես, ինչ անճուրնի է, չէ, ագրավը, սև, կեշ, զզվելի, լեշի սիրահար, հիշեք Նոյի տապանի աղավնին և ագրավը, նա գնաց ընկավ լեշերով մոռացավ, տիրոջ տապանը, բայց աղավնին հավատարին մնաց, բոլոր տեղերում է համընկնում, ագրավը իր տեսակի պես, ջայլամ անճուրնի և բուն, կույր, չէ, ու երի գիշատիչ, և որորը, և բազեն իր տեսակի պես, և հավպատիրը, և քաջահավը, և կարապը, և հավալուսը, և սև անգղը, և հողմաղը, հողմահաղը, և արագիլը, և քարադրը իր տեսակի պես, և հոպոպը, և չիղջը, չիղջն էլ չղջիկնա, սա անճորնի կենթանին էր, իր տեսակի պես, բայց էլ միատ նոյի կարծիվին, նոյի կաղավնում, խաղաղ, սիրուն, նոյի գայլիչը տանը, նոյի գարանը, գարանը ու գայլիչը տին, գարը սենց իտես միակ չկա, որին նոր ծնված գարը սպիտակնում ես ես թրշկոտում ես ես կիճամնում գրկես սիրես, չէ երեխի նման, ամեն թրջող զերուները ձեզ համար պիղս լինեն, նրանք պիտի չուտվին, ամեն մաքուր թրջունները ուտեք, ինքը իրենից մեռած, մեռածը բնավ չուտեք, քո դռներում եղող պանդուխտին տաս այն, որ ուտե, պանդուխտի համար մեղ չի, ինքը չի հասկանում, բայց քո համար մեղ կա, իսկ պանդուխտին տաս որ ուտեն կամ օտարազգի վրա ծախես, որովհետև դու քո Եհովա Աստծոյ համար Սուրբ ժողովուրդ ես, կարաս քեզ սատկած կամ կիսասատկել, որ վերջ օարունը մոցելա մեջը, մորթես ծախես էժան գնով էթանոսների վրա, ամեն, էթանոսի մարդի բան չի, բայց քո համար որ դու ուտես մեղ կա, պարզա, ուլը իր մոր կաթի մեջ չեփես, սա մի դժվարին խորհրդավոր բան էր, որ տարիներ տառապերեմ չեմ իմացել, բայց Տերը բացեց, ուլը դեսի մարմնավոր հավատացյալն է, չի ասում գարը, նորեկը որ գալիս է շատ մեղկերի մեջ է, իր մոր կաթի մեջ չէ եփես, կաթն էլ մայրական կաթին, էծի կաթը մայրական կաթին ամենամոտ հավասար համայրա կաթ համարվում, ինչն է խորհուրդը, որ չէ եփես,
Հոչեր ասում չդնեք մեջ եպեք։ Խորուրդը, թե կուզը տենց էլ պտի չանեին, հիմի շատ ռյաները տես չեն ունում։ Բայց խորտա, որ նորեքը գգա, ասող խոսքի կոթի մեր, կոթը չլծեն, կլխիրեն, կանոնեն, կեպվի ու գայթագղվի էտ ամեն։ Թողեն, չիշ-չիչ, էդ մարդը կոչի, օրորի չարը բարուց կզանազանի, Քրիստոսը զզվան կդնի և կմեծանա ու էդ կոթը սիրով կուտի, իրա մեջ էլ կմտնի և դրա մեջ էլ կեպվի ինք, ամեն։ Իսկ որ նորեկա ուլալը, ուլա գարչի, դե ծերը շատ աննազանդ են, չէ՞, հակառակվող, նրան պետք չէ եփես ասող խոսքի մեջ, թողես ինքը քիչ-քիչ կխորանա և աստված կարա իրեն իր հասակի համեմատ եփի, ամեն, մի խոսքով նորեկին պետք չխեղտես ասող խոսքի կաթով, թողես աճի, ինքն իրեն քիչ-քիչ կեփվի և կընտելանա, պարզա։ Ուրեմն ուլը իր մոր կաթի մեջ չեփես։ Տարուց տարի քո ցանկի արտիցը ելած ամեն արմատիկիցը անպատճառ տասանորտած, ինչ ցանում ես, ցորեն, գարի, կարտոշկա, վերջը, քո տուն ինչ եկամուտ մտում է, տաճարին էլ է պետք, ղերտացուն էլ է պետք էդի, ամեն, անպատճառ ամենալավիցը տասանորտած, տասանորդը դուս չհանած, իրավունք չունես դրան կպնելու, ամեն։ Եվ քո Եհովա Աստծոյ առաջին ուտես քո ցորենի, գինի և յուղի տասանորդը, և քո արճարների և ոչխարների առաջնեկները, այնտեղը, որ նա իր անվան բնակության համար կընտրե, որպեսզի սովրես քո Եհովա Աստվածանից վախենալ ամեն ժամանակ։ Մի խոսքով այդ տասանորդը տանում էին ընդեր, տաճարը, ունդեր էլ օգտը անում էին և իրանք հելտուց բաժին էին ունենում, էլ ինչը տանում էին քանան, երբ մորդ ու մուտում էին, համ քանանեն էին օգտվում և բաները, իսկ որ հատուկ տասանորդ կար, որ պիտի տանիր ու այդ բաժինը տից քահանային, կամ ընդասվա երեք տարին մեկ էլի հան մի բան դուսան, հեվտացում, պանդուխտին, օտարական, միշտ ողորմած էր էլի, մի պաշտի ասոտվածը, փողը, սնունդը, որ պաշտիր, ուրեմն նյութապաշտ ու կռապաշտ ես դու, դու ավելի շատ ուրախացիր բարություն անելով տիրոջ անունի փառքի համար, քան թե կոլոնելով և դիզելով, ամեն։ Մեկա, ասում ան որ շատ բաժնեց, նրան չփոքսեցավ, ան որ շատ հավաքեց, նրան էլ չավելցավ, ամեն։ Այն բաժանողն ավելի շատ է հարստանում, քան թե խնայողը, պարզա։ Խնայողի խնայածը հավաքվում, հավաքվում, մի հատ դևի հարված է գալիս, բժշկին է էթում, կամ ապտեկայի վարիչին, կամ էլ մի հատ գողը պատածակում, գողանում էթում ու վերջացավ էդ ամեն ինչ, ամեն։ Իսկ ընդ հավաքածը երբեք չի գողացվում, պարզա։ 24 խոսքից, և եթե ճանապարհդ քեզ համար հեռու լինի, և այնտեղ որ քո Եհովա Աստվածը կընտրե իր անվան անունը այնտեղ դնելու համար, քեզանից հեռու լինելով, չէ կարողանաս նրանց այնտեղ տանել, ասենք գառներից չկարաս քշես տանես ընդե, որովհետև քո Եհովա Աստվածը քեզ կորտե, այն ժամանակ նրանց փողով փոխես, վաճ առես փողը, տանես ընդեն դե ծախսես, ամեն, փողով փոխես և փողը ծրարես ձերքդ և գնաս այնտեղ, ուր որ քո Եհովա Աստվածը կընտրի, ասենք ես ուրավորով տարբեր երկրներից օգնում են, չէ՞ մեզի, ինձ ձև են օգնում, խող գարչ են ղրգում, գարի, ամեն եկամուտը փողի վերացում են, ասոբաշին անում ուղարկում են, ամեն նույն օրենքն է այսի գործում, և այն փողը տաս սրտիդ բոլոր ուզած բաներ, ինքը ասել քոնը չէ էլի, դիպ տանես ասու եկեղեցու մեջ ծախսվի, թե կուզ դու էլ դրանից կօգտվես, և այն փողը, հիմի որ տասանորդ ողորմություն են տալիս, գրքեր, գրականություններ, ծառայություններ, օգտվում ա, չէ, հենց տասանորդը պետք է հասկանաս, այս տեղը պետք է գնա, որտեղ օգտվում են քո քույր եղբայրները, նաև դու ես դրանից օգտվում, ուրիշի տվածից դու ես օգտվել, հիմա քո տվածից էլ ուրիշն է օգտվում, ամեն, Տերը փառավորվի։ Եվ այն փողը տաս սրտիդ բոլոր ուզած բաներին, արճարների կամ ոչխարների, գինի կամ ցքի, տեսեք գինի էլ են խմե, օղի էլ են խմե, ամեն, համ ղևտացին, համ էլ ասարակ իսրայելացին, եթե սամեղ լիներ, ըստ չէր գրվի, և ամեն ինչ, որ սիրտդ ուզե, և այնտեղ քո Եհովա Աստծոյ առաջին ուտես և ուրախանաս դու, և քո ընտանիքը, տեսեք, և քո դռներում եղող ղևտացին էլ զանց չանես, որովհետև նա քեզ հետ բաժին և ժառանգություն չունի,
Ամեն 3 տարվա վերջին տեսեք 3 տարին մեկերերի բաժին էին անում։ Սա խորհրդանշում է, որ լոգ մենակ 10-անոր չտաս։ Ամեն ողորմած լինես, կարիք կա հասնես, օգնես, իսկ լոգ 10-անորդը մենակ 4 օրենքը կլիներ։ Իսկ Սմիթն ասում է, Տեր, ոչ թե աշխատածից իշքանը տամ քեզի քո գործին, հապա Տեր քո տվածից իշքանը կթողես իմ վրեն ծախսեմ մնացած բոլորը քեզ։ Ամեն, դա տեսեք էս իշքան տարբեր այդ 4 օրենքից։ Սայա, եւ ամեն 3 տարվա վերջին հանես քո տարվա արմատիկների բոլոր 10-անորդը եւ պահես նրան քո դռներումը եւ ղեվտացին, որ քեզ հետ բաժին ու ժառանգություն չունի, եւ քո դռներում եղող օտարականը, որբը եւ որբեվայրին գան եւ ուտեն կշտանան։ Պատկերացնում ես, անես ողորմություն ունես քո քուր եղբայրներին, աղքատ քուր եղբայրներին, ղեվտացուն առաջինը նորից կոպիտ ասած կրկնակի պատվի արժան թող սեպվի, ղեվտացուն յետքը որբին ու որբեվայրուն, ամեն։ Էդի արդեն քո 10-անորդից դուզա, բայց ըստ էին իշտ վտանգավոր, որ կա որբը քեզ պաշտի։ Իսկ որ հիմա մեր օրերում չես գանձանակով արվում, ուրեմն էդի կարաս գցես գանձանակ, դնես սուրբերի ոտքերի տակ, իրանք տիրոջ անունով ողորմություն ունեն, ամեն։ Քո 10-անորդից ողորմությունից բացի, պարզա։ Եվ ղեվտացին, որ քեզ այդ բաժին եւ ժառանգություն չունի, եւ քո դռներում եղող օտարականը, որբը եւ որբեվայրին գան եւ ուտեն կշտանան, որպեսզի քու Եհովա Աստվածը քեզ օրհնե քու ձեռքի արած ամեն գործքերի մեջ, թող Տերը փառավորվի։ Ուրեմն հասկացաք, որ ողորմություններ անում ես Հիսուսի անունով, կամ ասեղան քեզ Տեր սող Հիսուսն արամայ է, ժողովուրդ, արեք տիրոջ տված օրհնությունը, որ ինքներ հրամայել, եթե նա չհրամայեր չէի անի, ես ինքան ժլատ էի։ Իրոք էսի ինքն հրամայ է, դուք երևի դու կարիքն ունեք, արեք ուտենք ու փարտանք տիրոջը, ամեն, այս կարգով կարաս անես, չէ ուղիղ գանձանակ ու եկեղեցու միջոցով պիտի լինի, որ քո փառայեղի եսը չփառավորվի Տե։ Մարդիկ ասեն, այս բարեր արա, ես եղբայր, այս ես եղբայր մի տասատլներ, ուտինք ու պաշտինք, հեղավ, սիրելի ասոժորդ, դրա համար ողորմությունը ծածուկ պետք լինի, ոչ ոք չիմանա, եւ քո հայրը գաղտուկ որ տեսնե, քեզ հայտնապես հատուցում կանե։ Ինչ օր իր քե մեծարին, շնորհակալություն այդին, դու զրկվար, վարս կտար արստե արդեն, վերջ, ու դու ներսից հակված ես դրան, ունեմ որ ընձի լավը տենան, ունեմ որ գովերգեն, մեծարեն, դա ամենամեծ նզովքն է քո գործերի եւ տան օրհնությունների։ Այսքանով ավարտեցինք, սիրելի աստծո ժողովուրդ, երկրորդ օրինացի 14-րդ գլուխը, ամեն։ Թողության տարի Եբրայեցի ծառայի ազատվիլը, հոտերից առաջնեկների տիրոջը նվիրել, ամեն, նվիրել, նվիրել է։ Գլուխ 15-րդ գլուխ, 7 տարվա վերջին թողություն անես, եւ թողության կանոնը այս է. ամեն պարտատեր թող ինչ որ իր դրացին փոխ է տվել, եսի եթե հրյան հրյային ա տվե, ամեն, եթե դեն մեզ ներիա քո եղբայրը 7 տարիա չի կարում հատուցանի, ներա, ամեն, սա է չլինի դիտավորություն ունեն, եղբայրները գնան եղբայրների սպորտքով փողանեն, որ որոշ ժամանակ անցնի, ասեն ուրա բալքում ներա էլ չտամ, ամեն, սա Աստված տեսնում է եւ կպաճի այդպիսի խարդախ եղբորը, որ փորձում է եղբոր բարությունը շահագործել, է լավ, այսպես դեպքերի լայել է շատ եկեղեցիներում։ Ուրեմն թողության կանոնն այս է, ամեն պարտատեր թող ինչ որ իր դրացին փոխ է տվել, էլ եմ ասում հրյա դրացին, հոգևոր եղբայրը եղբորը, չպահանջե իր դրացիցը կամ եղբորիցը, որովհետև թողություն են քարոզել Եհովայի համար, օտարազգիներից պահանջ ես, բայց ինչ որ ունես քո եղբոր մոտ պիտի թողես, եթե ամբողջ հրյաստանով մեկ հայտարարվել է, որ ումիշ գումար տվել եք, ներեք, կոպիտ ասած Տերը կհատուցի ձեզ, ամեն, ամեն։ Հիմա այս օրենքը ասենք ապահովում, ասենք տեսնում ենք մի գումարը, մի եղբայրը տվել, մի քրոջը կամ եղբորը չի կարում հատուցանի, ասում ենք ինչքան կարողություն ունես զոհաբերելու, խոսքի կեսը, դե կեսը գանձանակից քեզ տրվում է, կեսն էլ տիրոջանունով զոհվել, այդ մարդուս փող չուզես, եւ այդ քրոջը ասում ենք Հիսուսը պարտքը փագերա, կամ այդ եղբորն ենք ասում, ամեն,
բայց էսի պետք է մարդը հոժարական մանի, զորով չանի եւ գայթակղություն լինի, բարզա։ Բացի երբ որ էսի տպագրական թերությունը հիմա կարդում եմ ուղիղը, դե օտարազգի սպանջես, բայց ինչ որ ունենաս քու եղբոր մոտ պիտի թողես, ստե միջակետ հիմա։ Էս բացի երբ որ այդեղ ընթերցում եմ նրա համար, որպեսզի քեզ մոտ աղքատ չգտնվի, որովհետև Եհովան անպատճառ քեզ պիտի օրհնե այն երկրում է, եթե դու աղքատ եղբորդ հանդեպ գութ ես ունենում, որ քո Եհովա Աստվածը քեզ ժառանգություն կտա, որ նրան տիրես, միայն եթե քու Եհովա Աստոյ խոսքին ամեն կերպով լսես եւ այս բոլոր պատվիրանքները, որ ես այսօր քեզ պատվիրում եմ, զգուշությամբ կատարես, որովհետև քո Եհովա Աստվածը քեզ պիտի օրհնե, ինչպես որ քեզ ասել է, եւ դու շատ ազգերի փող կտաս, մայ դու փող չես առնիլ, եւ դու շատ ազգերի վրա կտիրես, բայց նրանք քեզ վրա չեն տիրիլ, եթե դու քո աղքատ եղբոր հանդեպ գթառատ լինես, հիշի, որ դու մի ժամանակ աղքատ էիր, օրինակ ես սեփական ոչինչ չունեի, ամսով էլ Նիսա ալուր էին բերում, հազիվ էին գնապաստով ռոճիկով փակվում, ամեն, բայց Տերը օրհնելով օրհնելը դի մենակ իմ համար չի օրհնի, ամեն, օրհնելը որ ես էլ այն ներյալների հանդեպ գթառատ լինեմ, ինչպես Տերը գթառատ գտնվեցավ աննարժանիս հանդեպ, ամեն։ Բայց մարդ կա մոռանում է իր անցյալը, դրա համար ես ամեն պատգամների ժամանակ հիշեցնում եմ, երբեք են կաշկ են, չեմ մոռանա, ամեն, Տերը փառավորվի։ 7-րդ խոս, եթե քո Եհովա Աստոյ քեզ տված երկրումը, քո քաղաքների մեկումը, եղբայրներիդ մեկը աղքատ լինի, դες արդեն ուրիշ հերու երկրներում, արդեն տարածքն լայնվավ, ասենք արտասահմանի մեր քուր ախպերն են, ամեն, ասենք դե Հայաստանից չմենք ի՞նչ գործ ունենք, բայց ընտանիքը մեկ, ամեն, օրհնությունները բա ո՞նց ընդից գալիս, բայց ես թեիշ չգնա քավլիցի, եթե գալիս է եւ դու օրհնվում ես, կարիքի դեպքում նաեւ պիտի դուրս գնա, որ ընդոնք էլ օրհնեն, ամեն, ամեն։ Եթե քո Եհովա Աստոյ քեզ տված երկրումը, քո քաղաքների մեկումը, եղբայրներիդ մեկը աղքատ լինի, սիրտը չխստասնես եւ ձեռքդ չխփես քո աղքատ եղբորիցը, դե քուր ջան, տենում ես, ես ավելի ների եմ, բայց տենում ամ դիշտ ես դիզե Աստված, ամեն, հա քուրը տենում ա, որ դու աղքատ ես, ես կրճերով ես ման գալիս ձևական, բայց Աստված ամեն բան տենում չի, Աստված ա քետվ է եւ Աստված էլ դատդ կանի, ամեն, ով որ ասում աղքատ քրոջի ծիրանգա ականջը գոցի, Աստված էլ նրա իր ականջը իրենից կգոցի, կամ եթե դու ձեռը չես բացում աղքատ քրոջդ եղբորդ, քեզ խորի տեղ դնելով ասում ես, Աստված էլ իր օրդյալ ձեռքը կփակի քո վրա եւ դու խայտառակ կլինես, Աստու ձեռն ամես թե քոնը։ Ուրեմն եթե քու Եհովա Աստոյ քեզ տված երկրումը, քո քաղաքների մեկումը, եղբայրներիդ մեկ աղքատ լինի, սիրտը չխստասնես և ձերքը չխփես քո աղքատ եղբորիցը, այլ անպատճառ ձերքդ բաց անես նրա համար, և նրա կարոտությանը բավական լինելու չափ փող տաս նրան, պարտքով դու, բայց կարիքին հասի, եթե չես կարում զոհաբերես, կարևորը Տերը փառավորվի և այդ գառը չտկարանա, գողություն չանա և չկործանվի, ամեն, ամեն։ Ուրեմն այլ անպատճառ ձերքդ բաց անես նրա համար, և նրա կարոտությանը բավական լինելու չափ փող տաս նրան, եթե իհարկե դու ունես կարողություն, ասի կարողություն ունեցողին ասում, զգուշացիր, միգուցե սրտիդ մեջ չար խորհուրդ մտնե ասելով, 7-րդ տարին, թողության տարին մոտ է, մի տարի ամաց ես $1000 տամ ես եղբորը, մի տարվա մեջ հաստատ չի փակի, եսի գնաց կորավ էտի, դա չկորավ, այետի մնաց, այետի գնաց երկինք, ինչը որ լցիր փորդ, խսկիր փորդ, այդի գնաց, իսկ նա մնաց, ամեն, ինչը որ տիրոջ անի փարքի համար ղրգեցիր երկինք, դե զգուշացիր, միգուցե սրտիդ մեջ չար խորուրդ մտնի, կով էսի աղքատ, էսի եպ կորատո այդ փողը, չէ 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 չէ, կանի ձեր բռնեմ, ասեմ չունեմ, աղպե ջան, չես տենում իմ օքսերը, վայ, հա աղպե ջան, դարքում ճորեմ մի քիչ, համի մարցելուց եմ, ամ էլ բերեմ քո կարիք հոգամ, այս են ծովիվներ իլ կոն, որ լացում են,
բայց տերը տենում, որ ընդդ դիզել են, ես իմ ինչերին չեն օգտագործում, ամեն, 8%-ով են տալում այդ հանոսին, իրա կուրը սոված է, աղբերը սոված է, բայց այդ գումարները տոկոստերով ֆռում է, ամեն, հա, եթե դու ապահովում ես, կարում ես այդ հանոսին էլ գումար տաս, այդ շահը բերես էլի ողորմություն անես, հե ինչպես անիրավ տնտեսը, երանելի ես, բայց որ քո քուրը հաշ չունի, կոշի չունի, խիղճդ կտրի, դու ոնց ես գլուխդ բարձին դնում, եթե իհարկե անկեղծ նվիրյալ քո իրա, սա վերաբերվում է հասուն օքինեին, ոչ թե յուրաքանչյուր նորեկ կալում ասում ալը հանում է 500 դոլար տուն օրգամ ավատքի, այ քեզի բան, հերս տաղտակն ու քացիներն էր տալում իմ բերնին, որ եկելի ավատքի, եպեր դոլար շող տալում գլխիս, ինձ ով դոլար տվեց, որ եկա ավատքի, ամեն, աստված ա տվել, դե արի ավադարի մնացի ծերը գլխիտ ընդունա խաչը կրա, աստված էլ քեզի կտա, ամեն, զգուշացիր միգուցե սրտիդ մեջ չար խորհուրդ մտնե, ասելով 7-րդ տարին թողության տարին մոտ է, եւ աղքատ եղբորդ վրա չար աչքով նայես ու չարնաս, իսկ դե ինչ ես ենց աղքատ է, թարսի նման պտի ինձի հանդիպիր դու, չէ, չար աչքով նայես եւ նրան չտաս, եւ նա էլ քեզ դեմ Եհովային աղաղակե եւ դու հանցավոր լինես, ան պատճառ տաս նրան եւ նրան տալիս սիրտդ չնեղվի, որովհետեւ քո Եհովա աստվածը այս բանի պատճառով կորտնե քեզ քո ամեն գործքերումը եւ քո ամեն ձեռնարկած բաներում, թե ինչքան տաս աստված քեպարտ չի մնա, թեկուզ դու չես տալիս, որ աստված տա, դու տալիս ես, որ վարձ դիզես, դու տալիս ես, որ Հիսուսի անունը փառավորվի, ամեն դայակ ու գանձը, բայց աստված ստենալով բացում է օրդության դռները, այնքան է լցնում, որ ասես դեր հերիքա էլ չեմ ուզում, ընդունելու տեղ չկա, ամեն, ուրեմն, որովհետև քո Եհովա աստվածը այս բանի պատճառով կորտնե քեզ քո ամեն գործքերումը, ամեն ինչը որ բարի է, ինչը որ բռնում ես կհաջողվի, եւ քո ամեն ձեռնարկած բաներումը, որովհետև երկրի միջից աղքատը պակաս չի լինի, լուշադիր, հարուստների ստուգվելու համար, եւ եկեղեցուց տկարը պակաս պիտի չլինի այն զորավորների կոպման եւ ստուգման համար, ամեն, իսկ տերն ասում, միշտ նորեկները կարիքի ցավերի աղքատության մեջ գալիս են, ամեն, իսկ այն հասունները օրտված եւ զորավոր պատի լինեն, եւ տկարի տկարություններ վերառնեն, աղքատի աղքատությանն էլ ձեռք մեդնեն ու գանձեր դիզեն երկնքում, ամեն, նախիտի մենք չենք անում աղքատի համար, անկեղծ աղքատին, որ անում ես ուրախանում ու փառավորում ա տիրոջը ու տիրոջ փառքը պատմում, այդ տիրոջը մար, այդ մերը մար, մեր վարսքի համար ա, ամեն մեկս անում ենք մեր համար, թե կուզ այդ մերը չէ տիրոջ տվածից շնորհակալության պատարագ ենք գրգում երկինք, ամեն, անում ենք եւ փառաբանություններ ելնում ա երկինք, ամեն փառքը ասենք մի կալո դոլար ընդ դիզում, ամեն, բայց այդ զիբիլա դոլար ընդ չի, ստի գաղափարով են բացատրում, ինչքան փառ, ասենք երկարանների մեջ ներդրում ունի 5 հոգի, ուրեմն ինչքան փառավորում են տիրոջը, ամենաերևի թանկ վարսկերն էտի ա գրքերի եւ երկարանների, ասենք մեջ ներդրում, ամեն ամեն օր փառավորում ա տերը, այն ողորմության համար էլ ա փառավորվում, բայց ես միսիոներական ծոխսերի համար ինչքան հոգիներ են դարձի գալիս, ինչքան այդ երկարաններով փառավորում են, ինչքան այդ գրքերով մարդիկ կարդում դառնում են վերջը, այս շեղումների անգամ տպագրությունը որ դրել ենք, ինչքան հոգիներ փրկվում են, ներդրողը վարսկ ունի, ուրախությամբ դու պետք է ներդնես ամեն այդ գործի մեջ, ոչ թե դժկամությամբ, եթե սիրտդ չի ուզում չդնես ատե, ամեն, մեկը վարս չունես եւ չես օրտնվի, լավ իշեք, ոչ սրտանց ողորմությունը արիր Անանիայի օրն է սգնելու Սափիրայի, ամեն, հասկացի որ նախ քո մարես անում, ոչ թե Կարենի, ուտուց հետո Հիսուսի փառքի համար ես անում, ամեն, ստե Կարեն չկա, ու դու տեսնում ես, դու անես չանես Կարենը, անում Հիսուսով ձրի բաժնում, պարտքով տպում, պարտքով առնում, վերջը գալիս ա փակվում ա, տերը չի թողե մեր ձեռքը կարժմնա, ամեն, մինչև այսօր եւ ասկե հետո էլ չի թողելու փառք տիրոջը, որովհետեւ երկրի մի, որովհետեւ երկրի մեջից աղքատը պակաս չի լինի, լավ իշեք, տկարը պակաս չի լինի, ինչի՞ մար, նորեկներ են, աղքատ հարստահարված գալիս են,
փոթորիկի ձարկված, ինչպես գործ կառակելությունը գրված։ Նրանց ընդունին, տաղցրին, հյուրասիրին, վերջը ամեն պետք իրացը տվեցին, ամեն։ Որովհետև երկրի միջից աղքատը պակաս չի լինիլ, նրա համար քեզ պատվիրում եմ ու ասում, ձերքդ բաց քո երկրում եղած աղքատ և չքավոր եղբորդ, ինչպես ես իմ ձերքը բացեցի քո վրա, չմոռանաս, դու ամենա աղքատն էիր, աղբանություն ընկած, փթիր սվաղող, ուրիշի անաստագոմը մոքրող ու ռեք խանող, ամեն, յուղի արուները սնունդ աշխատանքի դիմացի ծրագրի մեջ ընդգրկվող, ամեն, ամեկը ձեր անցյալը մի մորցեք, դավանեք, որ անցյալին չտիրանաք, իզոր դավանում եք, ոսմեք փառավորվի իմ տերը, իմ տերը կաշկեմ փոխերա մեքենայի, որ ծառայեմ իր հոտին, կաշկով աստար չէի կարի վազեի քաղաք է քաղաք, ամեն, 12 խոսք։ Եթե քո եղբայրներից մի եբրայեցի մարդ կամ կին քեզ վրա ծախվի, որպես ստրկուի, էլի է, ստրուկ կամ ստրկուի, և նա 6 տարի քեզ ծառայություն անե, այն ժամանակ 7-րդ տարին նրան քո մոտից ազատ արձակ, էս երիկա, այդ փողի հազարապատիկ արդեն քեզ, քո հարազատ քուրը սրտաս ծառայելով արդեն օգուտ ա տվել, և երբ որ քո մոտիցը ազատ արձակելու լինես, նրան դատարկ չարցակես, պարգևատրես նրան քո ոչխարներից, քո կալիցը և քո ընձանից, վերջը, ինչ որ նրա աչքը տեսերա, տուր ասո բաժինը, թո արդի գնա ու աչքը կուշտ գնա և ուր գնա քո Եհովա ասում փառք կտա, ամեն, պարգևատրես նրան քո ոչխարներից, ասմա աչքը տեսերա, է խիղճս տանջումա, տան մեկիշ թո առնի էտ, ամեն, այս է տիրոշ դրած բարի խիղճնա, պարգևատրես նրան քո ոչխարներիցը, քո կալիցը և քո ընձանիցը, քո Եհովա աստվածը ինչով որ քեզ օրհնեց, տեսակ, ինչ օրհնելա, տաս նրան, և հիշիր, որ դու էլ ծառա էիր Եգիպտոսի երկրումը, և քո Եհովա աստվածը քեզ փրկեց, քո հանդեպ գթառատելավ, ամբարիշներից վեկալես նվիրես քեզի, Լաբանի հոտերը վեկալես տվեց Հակոբին, Փարավոնից վերցրես տվեց Մովսեսին և Իսրայելացիներին, ամեն, սավ կողոպտ եք Եգիպտոսը, դուք պիտի դատարկ, դուրս չգաք, ամեն, և հիշիր, որ դու էլ ծառա էիր Եգիպտոսի երկրումը, և քո Եհովա աստվածը քեզ փրկեց, այս պատճառով այսօր քեզ պատվիրում եմ այս բանը, բայց եթե քեզ ասե, քո մոտիցը դուրս չեմ գալիս, դու շատ լավ տեր ես, էլի ուզում եմ հավետ մնամ քո մոտ, ըստ որում քեզ և քո տունը սիրել են, որովհետև նրա համար լավ է քեզ մոտ, այն ժամանակ հերիունը առնես, և նրա ականջը դրան վրայ ծակես, և նա քեզ հավիտյան ծառալինի, աղախինիդ էլ այսպես անես, ուրեմն ծառան տղամարդն ա, ծառան, աղախինը կին ծառանը, ամեն, լավ իշեք, ուրեմն աղախինիդ էլ այսպես անես, եթե նա էլ ուզա մնա քո տունը և քեզ ծառայի, նրան քո մոտից ազատ արձակելը աչքի դժվար չէ երևնա, որովհետև 6 տարի քեզ ծառայություն է արել, որ մի վարսկանի վարսկի կրկնապատիկն է, և քո Եհովա աստվածը քո ամեն գործքերում է քեզ կորտնի, եթե դու նրա զավակի, աղքատ զավակի հանդեպ գթառատես, ու մի արեք մարդու համար, ասեք Եհովան ինձ արելա, իգզել Եհովայի անկեղծ գառնա, ես էլ անում եմ իմ Եհովայից շնորհակալություն հայտնելու, ամեն, շնորհակալության պատարագ եմ անում, զոհաբերում եմ իմ քրոջը, որտեղ եթե Եհովան չլներ իմ ու իր միջև, դա չէի անի, ուրեմն դու էտի արեցիր քո համար, քո վարսկերի համար, քո աստծուն շնորհակալության պատարագ մատուցանելու համար, ամեն, քո արճարներից և ոտերից ծնած ամեն արու առաջնեկները քո Եհովա աստծուն նվիրես, արճարներիդ առաջնեկներովը չգործես, արճարը ցուլ էր դառնալու, եզն էր դառնալու, երբեք թամախը չգնա էլի շահասիրություն ասես, էսի ցուլ է էլի, պահեմ լավ վարի տրակտրա դառնալու,
Yezner araç vari traktörü tere in okta gortum. Asma arçar nerit araç nek ner ol yer pek var çanes çi ort ne ved var eti asun namen pati taseti tiroçe. Ուրեմն, քո արչարներից եւ հոտերից ծնած ամենարու առաջնեկները քո Եհովա Աստուն նվիրես, արչարներիդ առաջնեկներովը չգործես եւ առաջնեկ ոչխարներիդ բուրդը չխուզես, էդի սաղտիրոջն ամեն անարատ պետի տանես տաս տաճարին։ Տարուց տարի քու Եհովա Աստոյ առաջին նրանց ուտես, դու եւ քո ընտանիքը այն տեղումը, ուր որ Եհովան կընտրե։ Բայց եթե նրանցում արատ լինի, կախ կամ կույտ լինեն, որևից է մի վատ արատ, նրան քո Եհովա Աստուն չզոհես, ամեն, որտեղ Հիսուսը արատավոր չէր, էդի Հիսուս Քրիստոսի խորհրդապատկերն էր, քո դռներումը էդի ուտես, հելավ էդի կե ուրիշը տար զոհաբերության, անմաքուրը եւ մաքուրը հավասար ուտեն այծյամի եւ եղջերուի պես, միայն նրա արյունը չուտես, տեսեք գրված է, եւ նույնը ճարպի համար է գրված օրենքի մեջ, ջրի պես գետին թափես այն, ամեն, որտեւ արյան մեջ հոգին է գտնվում, իսկ արյուն ուտողը հոգի է ուտում, ամեն, երբեք գրված չէ արյուն չներարկեք, ինչպես այսօրա Եհովայի վկա կոչված աղանդավորներն ասում են գրված է արյուն պետք չներարկենք, տես բան գրված չէ, արյունը չուտես, դա պիղծ ամեն համարվում։ Բայց եթե դու թեր հավատես, Աստված չունես, քո երեխեն հիվանդացել է, չես կարում աղոթես ու Հիսուսը բուժի, տարել ես բժշկի, ուրեմն այդ բժիշկը քեզ ինչ որ ասում է բարի մեջ պիտի նազանվես, ամեն, Տերը փառավորվի։ Այս կանով ավարտեցինք երկրորդ օրինացիս 15-րդ գլխի սերտողությունը եւ մեր այսօրվա սերտողությունը։ Մնաք Տիրոջ անմարելի սիրո խաղաղության մեջ։ Հիշեք առած խաղաղության ու սրբության, մեկը Տերը չի տեսնի, օր-օրի ձգտեք այնպիսի եկեղեցիներ գնաք, որտեղ սրբությունն է կատարելագործվում ասովախովը, որտեղ ձեզանից չեն վախենում, ձեզ հանդիմանում են, ձեր սխալ ակնելու, ձեր սխալ նստելու, սխալ ուտելու, սխալ խոսելու և սխալ մտածելու համար, և ձեզ էլ իշխանություն են տալիս, որ նույնը դուք անեք սպասավորներին և իրենց ընտանիքներին, մի խոսքով մեկս մեկի վրա դետ ենք դառնում, ամեն, և սա է, որ ես եկեղեցին սրբությունից սրբության կտանի, ամեն, թող Տերը փառավորվի, մնաք Տիրոջ ճշմարիտ սիրո և սրբության մեջ, և մեղքի ձերս կյանք ապրեք, որտև Ամոսյա մարգարեության 9:10-ում գրված է, սրով պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն Աստծո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները ու չդադարողները։ Հեսոր գործում ես, վաղը կիսատ գործի, այն մեկելոր կիսի կեսը գործի, այն հաջորդ ամիս չես գործի, ամեն, այն մի տարի հետո էլ միտքը կվերանա, եթե դու աճող քրիստոնյա ես, Տերը ձեզ պահապան, ամեն։